Միջոցառումներին մասնակցելու իմ հրավերն ընդունելու եւ լայն քաղաքական ներկայացվածություն ունեցող պատվիրակությամբ Հայաստան այցելելու համար։ Je remercie le président Larcher d'avoir accepté mon invitation pour participer aux commémorations du 106e anniversaire des victimes du génocide et de se rendre en Arménie accompagné d'une délégation représentative. Այսօր մենք ոգեկոչում ենք հիշատակը 1.5 միլիոն հայերի, կանանց, երեխաների, ծերերի, ովքեր սպանվեցին միայն նրա համար, որ հայ էին եւ քրիստոնյա։ Aujourd'hui, nous commémorons la mémoire de 1,5 million d'Arméniens, de femmes, d'enfants, de vieillards qui ont été exterminés uniquement parce qu'ils étaient arméniens et chrétiens. Այսօր 106-րդ տարելիցն է այդ իրադարձությունների, թեև 1 տարով չի սահմանափակվել այդ ոճրագործությունը։ C'est le 106e anniversaire aujourd'hui de cet événement, même si les actions génocidaires ne se limitent pas à ce 100 ans. Բայց այսօր նաև 20-րդ տարեդարձն է Ֆրանսիայի կողմից հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչման եւ դատապարտման։ Mais aujourd'hui, c'est aussi le 20e anniversaire de la reconnaissance officielle et de la condamnation par la France donc, du génocide arménien. Այդ գործընթացը նախաձեռնեց Ֆրանսիայի նախագահ Ժակ Շիրակը։ C'est le président Jacques Chirac qui a initié ce processus de reconnaissance. Ֆրանսիան առաջին պետությունն էր, որ հենց օրենքի ուժով ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ La France est le premier pays à reconnaître par une loi le génocide des Arméniens. Խորհրդանշական է, որ Սենատի նախագահ Լախշեի պատվիրակության այցը Հայաստան տեղի է ունենում Արցախի եւ հայ ժողովրդի դեմ Ադրբեջանի կողմից Թուրքիայի բացահայտ աջակցությամբ սանձազերծած ագրեսիայի պատերազմից հետո, որը հանգեցրեց հսկայական մարդկային կորուստների եւ հումանիտար ծանր հետևանքներ առաջ բերեց Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի համար։ Il est symbolique que la visite conduite par M. Larcher intervienne à une période d'après-guerre, une guerre d'agression déclenchée par l'Azerbaïdjan avec le soutien ouvert de la Turquie, une guerre qui a causé des pertes immenses et des conséquences très graves pour le peuple arménien en Arménie et en Artsakh. Ուստի այս այցը մենք գնահատում ենք որպես համերաշխության եւ աջակցության հստակ ուղերձ մեր բարեկամ Ֆրանսիայի կողմից նաեւ այս համատեքստում։ Aussi, considérons-nous cette visite comme un message très clair d'amitié et de solidarité de la France envers l'Arménie. Մենք մեծապես գնահատում ենք պատերազմի օրերին Ֆրանսիայի որդեգրած սկզբունքային եւ անկողմնակալ դիրքորոշումը։ Nous apprécions hautement la position de la France qu'elle a adoptée pendant la guerre, une position intransigeante et très honnête. Ես ցանկանում եմ հիշատակել Ֆրանսիայի Սենատի կողմից 2020 թվականի նոյեմբերի 25-ին ձայների աննախադեպ լայն աջակցությամբ ընդունված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման անհրաժեշտության մասին պատմական բանաձևը։ Je tiens à évoquer le vote le 25 novembre dernier par le Sénat français à une large majorité d'une résolution appelant à reconnaître l'indépendance de la République du Haut-Karabakh. Եվ կրկին Ֆրանսիայի Սենատն առաջինն էր աշխարհի խորհրդարանների շարքում, որն ընդունեց աշխարհի Արցախի ճանաչման կոչով բանաձև, ներառելով շատ կարևոր եւ ազդեցիկ ուղերձներ։
Encore une fois, la France a été la première parmi donc le Parlement français, parmi les parlements du monde, qui a adopté une résolution contenant des messages très clairs sur la reconnaissance de la République du Haut-Karabakh. Սենատի այս բանաձևին հաջորդեց Ֆրանսիայի ազգային ժողովի ընդունած նմանատիպ բանաձևը։ La résolution du Sénat a été suivie par une résolution analogue, similaire, adoptée par l'Assemblée nationale française. Եվ ես կարծում եմ շատ պատեհ պահ է, որպեսզի մամուլի ներկայացուցիչների առաջ, ըստ այդ եմ նաև ողջ հայ հասարակության առաջ եւ աշխարհի առաջ անվանապես շնորհակալություն հայտնենք այն մարդկանց, ում շնորհիվ, ում նախաձեռնության շնորհիվ եւ համառության շնորհիվ հնարավոր դարձավ այդ բանաձևը։ Et je pense que le moment est bienvenu pour que, en présence des représentants des médias et face à la population de l'Arménie, nous puissions remercier la France pour ses actions. Նախ եւ առաջ հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել նախագահ Լարշեին բանաձևը սենատի օրակարգում ներառելու համար։ Tout d'abord, je tiens à remercier le président Larcher pour son initiative d'inscrire à l'ordre du jour du Sénat cette résolution. Դրական եզրակացություն տալու համար ուզում եմ շնորհակալություն հայտնել սենատի արտաքին հարաբերությունների, պաշտպանության եւ զինված ուժերի հանձնաժողովի նախագահ պարոն Քրիստիան Կամբոնին։ Je tiens à remercier Monsieur Christian Cambon, président de la Commission des Affaires étrangères, de la Défense et des Forces armées, pour l'avis favorable émis. Սենատի հանրապետականներ խմբակցության նախագահ Բրունո Ղտայոին։ Monsieur Bruno Retailleau, président donc de la Commission des Républicains, excusez-moi, du groupe républicain. Սոցիալիստական խմբակցության նախագահ Պատրիկ Կաներին։ Monsieur Patrick Kanner, président du groupe parlementaire Les Socialistes. Ցենտրիստական խմբակցության նախագահ Էրվե Մարսեին։ Monsieur Marseille, président de l'Union centriste. Կոմունիստական խմբակցության նախագահ Տիկին Էլիա Ասասին։ Madame Assassi, président du groupe parlementaire communiste. Եվ բնապահպանների խմբակցության նախագահ Գիոմ Գոնտարին։ Et Monsieur Pierre Gontard, président, Guillaume Gontard, président du groupe écologiste. Այս բանաձևի ընդունումն անկասկած կարևոր նշանակություն ունի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի ամրապնդման հարցում, ինչպես նաև Արցախի միջազգային կարգավիճակի ճանաչման գործում, որպես Արցախայության անվտանգության կարևորագույն երաշխիք։ Bien sûr, le vote de cette résolution aura une grande importance pour le renforcement du groupe de Minsk, de la présidence du groupe de Minsk, et aussi l'établissement du statut de l'Artsakh et sa reconnaissance internationale. Այն նաև սթափեցնող ուղերձ է ուղղված Թուրքիային եւ Ադրբեջանին։ Ce sera aussi en quelque sorte une douche froide pour la Turquie et l'Azerbaïdjan. Որտեղից հակահայ հայատյաց հայտարարությունները, ռազմատենչ հայտարարությունները չեն դադարում հնչել առ այսօր։ Où les déclarations belliqueuses ne cessent jusqu'à présent. Նախագահ Լարշեի եւ պատվիրակության անդամների հետ միասին անդրադարձանք նաեւ հայ ռազմագերիների եւ Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայազգի անձանց անհապաղ վերադարձի հարցին, որը գերխնդիր է մնում Հայաստանի համար։ Dans notre entretien avec le président Larcher, nous avons évoqué également le problème des prisonniers et les personnes qui sont retenues de façon illégale et qui est une préoccupation très grande pour nous. Ընդգծվեց, որ քաղաքացիական անձանց եւ ռազմագերիների պահպանումը եւ նրանց քաղաքական սակարկությունների համար պատանդի վերածումը անընդունելի է եւ հակասում է բոլոր հնարավոր միջազգային իրավունքի նորմերին։ Nous avons souligné qu'il était inacceptable donc de maintenir les personnes civiles et les prisonniers et de les rendre en objet de marchandage politique. Cela contredit toutes les normes
humaniste international. Ավարտելով խոսքս ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել իմ ֆրանսիացի գործընկերներին։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ ձեր ներկայությունը այսօր Հայաստանում եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում վկայությունն է Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև անխախտելի բարեկամության։ Pour conclure, je tiens à remercier encore une fois Monsieur le Président Larcher et mes collègues français en disant que votre présence ici, c'est le témoignage de cette amitié indéfectible entre nos deux pays. Monsieur le Président de l'Assemblée nationale, mes chers collègues, présidents de groupe et de commission de l'Assemblée nationale d'Arménie, Mesdames et Messieurs les journalistes et représentants des médias, Ազգային ժողովի պարոն նախագահ, հարգելի խորհրդարանական հանձնաժողովների նախագահներ, խմբակցությունների ղեկավարներ, ԶԼՄ-ների հարգելի ներկայացուցիչներ։ il y a un dicton qui dit « Les amis sont comme les étoiles, c'est pendant la nuit qu'on peut les compter ». Մի այսպիսի ասացված կա, ըստ որի բարեկամները աստղերի են նման եւ միայն գիշերը կարելի է նրանց հաշվել։ C'est parce qu'il faisait nuit sur le peuple arménien que nous avons collectivement, dans notre diversité politique, pris la décision vraiment collective, j'insiste, d'exprimer notre solidarité au peuple arménien, à l'Arménie, au Haut-Karabakh, après le traumatisme vécu à l'automne dernier. Եվ կարելի է ասել, որ անթափանց գիշեր էր իջել Հայաստանի վրա, անցյալ նոյեմբերին, որ մենք որոշեցինք բոլորս միասին մի կողմ թողնելով մեր քաղաքական տարաձայնությունները, համախմբվելով եւ իսկապես ընդգծում եմ հավաքական աշխատանքով ընդունելու բանաձևը, որով կոչ է արվում ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Merci au président de l'Assemblée nationale de nous avoir conviés à ce moment de mémoire. Ce moment de mémoire qui est aussi un moment que nous voulons placer dans l'actualité, mais aussi dans le futur. Շնորհակալություն եմ հայտնում ազգային ժողովի նախագահին, որ մեզ հրավիրեց մասնակցելու հիշողության այս արարողությանը, հիշողություն, որը մենք ուզում ենք նաև տեղադրել ներկա համատեքստում եւ ապագայի։ Vous l'avez rappelé, Monsieur le Président, il y a 20 ans, le président de la République, Jacques Chirac, promulguait un texte très court, 8 mots, qui était la reconnaissance par la France, au travers du vote de son Parlement, la reconnaissance du fait de génocide qui a frappé le peuple arménien. Ինչպես դուք նշեցիք, պարոն նախագահ, 20 տարի է անցել այն օրվանից, երբ նախագահ Ժակ Շիրակը հրապարակեց օրենքը, ընդ որում կարճ օրենք, ընդամենը 8 բառից բաղկացած, մեկ հոդվածից, որով Ֆրանսիան պաշտոնապես ճանաչում է հայոց ցեղասպանությունը։ Vous savez, la mémoire vivante est le meilleur rempart contre la répétition tragique de l'histoire. Գիտեք, կենթանի հիշողությունը լավագույն պատվարն է պատմության ողբերգական էջերի կրկնության համար։ Notre déplacement est placé aussi avec la solidarité sous le signe de la confiance. Մեր համագործակցությունը անցել է նաև փոխադարձ վստահության ուղիով։ Confiance dans le destin de l'Arménie, վստահություն Հայաստանի ապագայի նկատմամբ, ճակատագրի նկատմամբ, confiance dans le destin de sa jeunesse qui a été si douloureusement frappée à l'automne dernier. Նաև վստահություն Հայաստանի երիտասարդության նկատմամբ, որը այնքան ծանր հարված ստացավ անցյալ աշնանը։ Nous pensons aux morts, aux blessés, aux déplacés, à leurs familles. Ce ne sont pas que des drames personnels, ce sont des drames collectifs devant lesquels nous nous inclinons. Մենք մտածում ենք բոլոր զոհվածների մասին, բոլոր վիրավորների,
ռազմագերիների մասին, նրանց ընտանիքների մասին, որովհետև դրանք անձնական ողբերգություններ չեն, դրանք հավաքական են։ Confiance, et vous l'incarnez, Monsieur le Président, en la démocratie arménienne. Մենք վստահություն ենք տածում նաև պարոն նախագահ Հայաստանի ժողովրդավարության հանդեպ, qui vous accorde une place singulière dans cette région. որը ձեզ առանձնահատուկ տեղ է հատկացնում այս տարածաշրջանում։ La démocratie meurtrie, vilipendée, et vous l'avez portée personnellement, mais la démocratie toujours debout. Ժողովրդավարություն, որը մեծ փորձությունների ենթարկվեց, ոտնահարվեց, բայց այնուամենայնիվ դուք շարունակում եք կանգնած մնալ։ Confiance aussi dans l'esprit d'indépendance du peuple arménien. Մենք վստահ ենք նաև հայ ժողովրդի անկախության ոգու նկատմամբ À son amour irrépressible pour la liberté, եւ նրա ազատատենչ բնույթի համար։ et qu'il l'a exprimé aussi par nos compatriotes en France, d'origine arménienne, qui au pire moment de notre histoire ont été aux côtés d'une France qui se voulait libre, qui se voulait forte de ses valeurs. Ազատատենչություն, որը արտահայտվել է նաև մեր հայրենակիցների, այսինքն հայկական ծագում ունեցող ֆրանսիացիների կողմից, որոնք մեր կողքին էին այն պահին, երբ Ֆրանսիան կարիք ուներ ոտքի կանգնելու եւ ազատությունը վերագտնելու։ Notre déplacement s'inscrit dans le prolongement de la résolution, Monsieur le Président, que nous avons adoptée au Sénat, pas simplement à une large majorité, mais avec la totalité des voix exprimées, à l'exception d'une, ce qui est rarissime dans une assemblée comme la nôtre, à moins que vous vouliez recommencer souvent, mes chers collègues. Պիտի ասել, որ մեր այս այցելությունը նաև շարունակությունն է այն բանաձևի, որ ինչպես նշեցի, ընդունվեց նոյեմբեր ամսին խորհրդարանում չափազանց մեծ, ուրեմն լայն մեծամասնությամբ պիտի ասել, որ ընդամենը մեկ դեմ քվեարկությամբ եւ սա գիտեք բացառիկ մի բան է եւ յուրաքանչյուրս կերազի, որ այսպիսի քվեարկություններ ավելի հաճախ լինեն, ցավոք չեն լինում։ Il n'est pas interdit de rêver, y compris en arménien. Արգելված չէ երազանքների գիրկը ընկնելը, նույնիսկ այստեղ։ Je voudrais sérieusement rappeler que la résolution invite le gouvernement français à reconnaître la République du Haut-Karabakh. Mais plus encore, si je peux me permettre un plus, cette reconnaissance, et je cite, comme un instrument de négociation en vue de l'établissement d'une paix durable. Car nous sommes aussi des porteurs de paix et de paix durable. C'est ce qui nous rassemble. Բանաձևը կոչ է անում Ֆրանսիայի կառավարությանը ճանաչելու Լեռնային Ղարաբաղի անկախությունը, բայց միաժամանակ բանաձևը նշում է, որ այդ ճանաչումը նաև կհանդիսանա գործիք հասնելու խաղաղ բանակցությունների միջոցով տևական եւ կայուն խաղաղության, որովհետեւ մենք այստեղ ենք եկել նաև այս խաղաղության, կայուն տևական խաղաղության կոչով։ Monsieur le Président, nous avons échangé sur la question des prisonniers de guerre. Պարոն նախագահ, մենք մտքեր փոխանակեցինք ռազմագերիների վերաբերյալ։ Soyons clairs, l'Azerbaïdjan doit sans délai libérer les prisonniers conformément aux accords et aux principes des conventions internationales. Հստակ լինենք, ուրեմն Ադրբեջանը պարտավոր է անհապաղ ազատ արձակել բոլոր ռազմագերիներին համաձայն ստորագրած համաձայնագրի եւ բոլոր միջազգային պայմանագրերի։ C'est au Conseil de l'Europe, à l'Assemblée parlementaire cette semaine, qu'un des collègues sénateurs a pris la parole en nous représentant pour souligner cette question sensible des prisonniers de guerre. Այս շաբաթ գիտեք Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովի նիստում քննարկվեց ռազմագերիների հարցը եւ Սենատի մեր գործընկերներից մեկը Սենատի անունից հանդես եկավ եւ պահանջեց ներկայացրեց այդ պահանջները անհապաղ ազատ արձակման վերաբերյալ։ Nous venons de le voir à la mairie d'Erevan. Il est essentiel pour nous, parce qu'il est consternant,
qu'après un accord de cessez-le-feu, tant de destruction du patrimoine, de négation des mémoires puissent être ainsi menées. Քիչ առաջ մենք այցելեցինք Երևանի քաղաքապետարան, որտեղ ներկայացված էր ցուցահանդես եւ պիտի ասել, որ սահմռկեցուցիչ է տեսնել, որ պատերազմից հետո այսպիսի քայլեր են ձեռնարկվում ընդհանրապես հայերի հիշողությունը, հայերի հետքերը վերացնելու ուղղությամբ։ Voilà pourquoi, Monsieur le Président, nous avons bien compris l'importance pour vous de renforcer la coprésidence du groupe de Minsk. Այդ իսկ պատճառով մեզ համար շատ հասկանալի է, պարոն նախագահ, ձեր ցանկությունը ամրապնդելու Մինսկի խումբը, Voilà նախագահությունը։ pourquoi nous avons aussi la responsabilité, mes chers collègues, de porter auprès de nos collègues des autres parlements de l'Union européenne et auprès du Parlement européen ce que nous avons entendu et partagé avec vous. Սիրելի գործընկերներ, կարծում եմ, որ սա մեր պատասխանատվության հարցն է նաև, որպեսզի մենք այս բոլոր ուղերձները հասանելի դարձնենք Եվրամիության անդամ պետությունների, խորհրդարանների մեր գործընկերներին։ Alors, mesdames et messieurs, j'ai sans doute été trop long, mais tout à l'heure, lors de ce temps de mémoire que nous avons fait, quand nous marchions vers le mémorial, nous n'étions pas simplement que dans un temps de mémoire. Il y a un poète français, ça fera sourire Eliane Assassi, qui repose tout près de chez moi, à Rambouillet, ville meurtrie hier par le terrorisme islamiste, qui écrivait. Սիրելի գործընկերներ, քիչ առաջ մենք այցելեցինք հուշահամալիր եւ այնտեղ քայլելիս ուրեմն այսպիսի հիշողություններ արտնացան իմ մեջ, ուրեմն մի ֆրանսիացի բանաստեղծ կա, որը հանգչում է այն քաղաքում, որի քաղաքապետն եմ ես, Ռամբոյեում, երևի Էլիան Ասասին կժպտա դրանից, եւ որը հետեւյալ տողերն է գրել. Et en voyant la flamme, j'ai pensé à ces mots du poète Aragon. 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 Ah, c'est Aragon. Ah oui, ça vous étonne dans ma bouche. Mais... Aragoni մասին է խոսքը։ Il disait avenir, souvenir. Nuance si légère. Ահա։ Նա այսպիսի խոսքեր էր ասում, որ բառախաղ է իհարկե ֆրանսերենում, ապագա եւ հիշողություն, որոնք բավականին իրար նման բառեր են, եւ այստեղ նյուանսը շատ փոքր է, այսինքն տարբերություն, հիշողություն եւ ապագա բառերի միջեւ։ Au feu de ce qui fut, brûle ce qui sera. Եվ այն բանի մեջ, որ նայրվում է, երևում է այն, ինչ լինելու է։ C'est ça la flamme que nous avons vu brûler aujourd'hui, pour hier, aujourd'hui et demain, et que pour que vive l'Arménie et les Arméniens. Այս կրակն է, որ մենք մեզ հետ ուզում ենք կրել, բերել, երեք եւ այսօր, որպեսզի Հայաստանը ապրի եւ շարունակի հարատևել։ Շնորհակալություն, պարոն նախագահ, եւս մեկ անգամ չափազանց կարևոր եւ ջերմ խոսքերի համար։ Merci beaucoup, Monsieur le Président, encore une fois pour ces paroles très importantes et aussi très chaleureuses. Կարծում եմ, որ եթե չեք առարկում մեր լրագրող գործընկերները հարցեր կունենան, Si vous n'êtes pas contre, խնդրում nos collègues les journalistes auront peut-être des questions. À votre disposition. Je suis inusable. Monsieur le Président, vous avez parlé de la résolution et la reconnaissance donc de l'indépendance de l'Artsakh qu'elle contient, mais pourtant la Turquie et l'Azerbaïdjan ne cessent de déclarer que
le conflit a pris fin, qu'il a été réglé et qu'il n'y a plus de problème. Alors, quelles sont les démarches que la France entend faire pour que le groupe de Minsk se rétablisse dans son format, la coprésidence, et pour que la question du statut du Karabakh soit discutée? J'évoquais il y a un instant l'importance de relancer la coprésidence du groupe de Minsk. Ես քիչ առաջ ասում էի, որ անհրաժեշտություն կա նոր թափ հաղորդել Մինսկի խմբի համանախագահության։ Trois coprésidents, les États-Unis d'Amérique, la Fédération de Russie et la France. Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա եւ Ռուսաստանի Դաշնություն։ Une particulière responsabilité. Հատուկ, առանձնահատուկ պատասխանատվություն են կրում։ Vendredi dernier, avant de venir ici, ça n'était pas le seul sujet. J'ai rencontré en tête-à-tête le président de la République française, Emmanuel Macron. Ուրբաթ օրը նախքան Հայաստան ժամանելը ես հանդիպել եմ Ֆրանսիայի նախագահին, իհարկե այս թեմայից դուրս։ Qui, dans notre système institutionnel, représente la France et notamment la politique étrangère française. Նախագահը ներկայացնում է Ֆրանսիան եւ նաեւ Ֆրանսիայի արտաքին քաղաքականությունը։ Et je compte bien lui dire ce que m'a dit le président de l'Assemblée nationale. Եվ ես մտադիր եմ նրան ասել այն ինչ ասաց ազգային ժողովի նախագահը Ce matin. այսօր առավոտյան, Et il appartient aussi à nos commissions des affaires étrangères, de la défense et des forces armées de porter cela. նաեւ մեր արտաքին հարցերի պաշտպանության եւ զինված ուժերի հանձնաժողովի պարտականությունն է այս հարցերով զբաղվել։ Au premier semestre 2022, c'est la France qui présidera l'Union européenne. 2022-ի առաջին կիսամյակին Եվրամիության նախագահությունը ստանձնում է Ֆրանսիան։ Et cette présidence, elle est une présidence d'exécutif, mais aussi une présidence où les parlements ont à s'exprimer de chacun des pays de l'Union européenne avec le Parlement européen. Սա իհարկե նախագահություն ենթադրում է ավելի գործադիրի գործնեություն, բայց այստեղ նաև օրենսդիրը իր խոսքն ունի ասելու եւ ոչ միայն Ֆրանսիայի օրենսդիրը, այլ նաև Եվրամիության մյուս երկրների։ Et il se trouve que la conférence sur la sécurité et la défense en Europe se tiendra au Sénat sous ma présidence avec nos collègues. Եվ հարկ է նշել, որ այդ ժամանակ մենք նախատեսում ենք հենց Ֆրանսիայի սենատում կազմակերպել համաժողով անվտանգության եւ պաշտպանության նվիրված Et եվրոպական։ une conférence, ça se prépare dès maintenant. Pardon. Et une conférence, ça se prépare dès maintenant. Եվ մի համաժողով, որ մենք նախապատրաստում ենք արդեն այսօրվանից եւ յետ։ Donc, c'est clair. Այսինքն հստակ է ամեն ինչ, կարծում եմ ասում։ Ներողություն եմ խնդրում նախապես ասեմ, որ ներքաղաքական հարցերին չեմ անդրադառնալու այսօր եւ միայն օրվա Je vais juste vous dire que je ne vais pas répondre aux questions qui concernent l'Arménie, la politique interne. Հուսով եմ առաջիկայում առիթ կունենանք առանձին այդ մասին խոսելու։ Արմենպրես Աննա Գրիգորյան, պարոն Միրզոյան, իմ հարցը ուղղված է ձեզ։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը շարունակում է առաջնահերթություն մնալ Հայաստանի համար, եւ այս առումով խորհրդարանական դիվանագիտության կողմից ինչ քայլեր են ձեռնարկվում եւ որոնք են այդ գործողությունների հիմնական ուղերձները։ Շնորհակալություն։ Donc la reconnaissance du génocide arménien reste la priorité de la politique arménienne et à cet effet, quel est le rôle de la diplomatie parlementaire et quelles sont les démarches que le Parlement prend? Անշուշտ համաձայն եմ ձեր հարցի մեջ տեղ գտած ձևակերպումների հետ, հայոց ցեղասպանության ճանաչումը չափազանց կարևոր է մեր համար, բայց ուզում եմ նաև ընդլայնել ձևակերպում, ես կարծում եմ, որ հայոց ցեղասպանության ճանաչումը պիտի կարևոր լինի բոլոր երկրների համար եւ ոչ մարդկության համար, որովհետեւ ինչպես գիտեք, ցեղասպանությունը հանցագործություն է ուղղված մարդկության եւ մարդկայնության դեմ եւ հետեւաբար ողջ մարդկությունը շահագրգիռ ճանաչման եւ դատապարտման
մեջ, որովհետև միայն այդ ճանապարհով է ցավոք սրտի հնարավոր կանխել աշխարհի որևէ այլ անկյունում նմանատիպ սարսափելի իրադարձությունների կրկնությունը։ Bon, bien sûr, c'est de notre devoir d'œuvrer pour la reconnaissance du génocide arménien, mais puisque les génocides sont des crimes contre l'humanité, ce n'est pas que de notre devoir, mais du devoir de l'humanité tout entière. Ես ուզում եմ ավելացնել նաև, որ ազգային ժողովի խորհրդարանական պատվիրակությունները եւ տարբեր միջխորհրդարանական կազմակերպություններում, երբ տարբեր երկրների խորհրդարանների հետ երկկողմ հարաբերություններում շարունակաբար բարձրացնում են իրենց ձայնը նաև այս հարցերի մասին եւ իրենց համար ջանքերն են գործադրում, որպեսզի ցեղասպանության ճանաչման եւ նաև արդեն պետք է ասենք, որ Ֆրանսիայի կողմից այս բանաձևի ընդունումից հետո ավելի իրատեսական դարձած Լեռնային Ղարաբաղի, Արցախի հանրապետության ճանաչման ուղղությամբ համարջանքեր են գործադրում, որպեսզի վերջնարդյունքը ավելի շոշափելի դառնա։ Et donc, nos délégations parlementaires qui participent à des rencontres interparlementaires sur différentes plateformes soulèvent chaque fois cette question. Mais je dois dire que aussi, après le vote de cette résolution par le Sénat français, la reconnaissance de la République de l'Artsakh aussi est une question très importante qu'il faudra soulever à toutes les instances. Իդեպ ես խնդրեցի, որպեսզի մոտեցնեն Ֆրանսիայի Սենատի նախագահ քիչ առաջ ինձ նվիրեց կրկնօրինակը այն բանաձևի, որը քվեարկվել է Սենատում, հարգելի գործընկերներ, կարծում եմ ձեզ եւս կհետաքրքրի եւ դուք կցանկանաք ֆոտո եւ J'ai վիդեո demandé տեսանակ։ à vous montrer aussi la copie du texte de résolution voté par le Sénat français, qui m'a été offert tout à l'heure. Si vous avez quelque chose à ajouter, Monsieur le Président. Oui, un mot sur le rôle des parlements. Je voudrais saluer d'abord notre président du groupe d'amitié entre le Sénat de la République française et l'Assemblée nationale de la République d'Arménie, et saluer le coprésident ici qui est engagé pour le groupe d'amitié. Այստեղ ներկա է գտնվում նաև Ֆրանսիա-Հայաստան Սենատի բարեկամության խմբի նախագահը եւ նաև երկու փոխնախագահները, որոնց ողջունում եմ եւ որոնք մեծ աշխատանք են կատարում։ Ils porteront un projet de nouvel accord entre nos deux parlements qui viendra le moment venu, et c'est un point important que nous avons évoqué ce matin avec le président. Եվ այսօր առավոտյան մենք խոսեցինք այդ մասին, նրանք կմշակեն մեր երկու խորհրդարանների միջև համագործակցության նոր համաձայնագրի ուրեմն տեքստը։ Mais permettez-moi une réflexion plus large sur le rôle des parlements. Բայց ավելի ընդլայնվելով խորհրդարանների դերի մասին, nous espérons tous que le président des États-Unis d'Amérique va prendre la décision de la reconnaissance du génocide arménien. Մենք բոլորս հուսով ենք, որ Միացյալ Նահանգների նախագահը ի վերջո որոշում կկայացնի ճանաչելու հայոց ցեղասպանությունը։ Et je respecte naturellement, totalement. Mais n'oubliez pas que c'est le Congrès des États-Unis d'Amérique, à la fois Chambre des représentants et Sénat, qui a initié aux États-Unis en 2019 la reconnaissance du génocide arménien. Եկեք չմոռանանք, որ Միացյալ Նահանգներում հենց Սենատը եւ ներկայացուցիչների պալատը առաջինն էին, որ ճանաչեցին հայոց ցեղասպանությունը։ C'est dire le rôle majeur des parlements. Մի բան որ ցույց է տալիս, թե ինչքան կարևոր դեր են խաղում խորհրդարանները։ Pas simplement pour la mémoire, mais aussi pour la préservation de valeurs essentielles. Ոչ միայն հիշողության պահպանման, այլև ամենակարևոր արժեքների պահպանության առումով։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Merci, Monsieur le Président. Merci.